Մուտքն ազգային ժողով ջերմություն չափելով ու ձերքեր նախտահանելով է։ Ջերմությունը ստուգելու պրոցեսը նկարել նարգելված էր։ Անվտանգության աշխատակիցները միայն տեղեկացրեցին, որ այսպես ասած կասկածելի անձ չեն հայտնաբերել, ոչ մեկի հետ չեն ուղարկել։ Ու նույնիսկ այդ պայմաններում ձիահի կանխարգելման կենտրոնի աշխատակիցները չէին հետաձգել բողոքի ակցիան ազգային ժողովի մոտ։ Ներսում ընթացող քննարկմանը զուգահեռ նրանք էլ այստեղ էին պնդում։ Ձիահի կենտրոնը չի կարող միանալ նոր ինֆեկցիոնին։ Հայտարարում են, որ եթե այդ որոշման հետևանքով անկառավարելի համաճարակ լինի, ով է պատասխան տալու։ Հանձնաժողովում 2 ժամ լարված քննարկում էր, բայց նախ բոլորը դատարկ աթոռին նայեցին հարցով. Առողջապահության նախարարն ուր է։ Նախարարության ներկայացուցիչը պատճառաբանեց կորոնավիրուսի դեմ պայքարով, ինչը զարմացրեց պատգամավորներին։ 3 օր առաջ էին տեղեկացրել, որ նախարարը չի գալու։ Կխնդրեի մի հատ սա ֆիքսենք եւ հետո նոր անցնենք մյուս հարցերին։ Վստահ եմ, որ սա այն հարցն է, որ նախարարը անձամբ պետք է ներկա լիներ։ Նախարարը եւ փոխնախարարները արդեն 2 օր 24 ժամյա ռեժիմով են աշխատում։ Ուրբաթորն էի տեղեկացրել, որ նախարարը ներկա չի լինելու։ Հանձնաժողովի նախագահին վրդովեցրել է նախարարության աշխատավոճը։ Պատգամավորները 1 ամիս առաջ են հարցում ուղարկել, պահանջելով ձիահի կենտրոնի որակի միավորման ծախսերի արդյունավետության գնահատումներ։ Պատասխանը նախարարությունից ստացել են սահմանված ժամկետի խախտմամբ, քննարկումից ընդամենը 1.5 ժամ առաջ։ Ընդ որում պատասխանատվության մեջ նշված է, որ ոչ մի գնահատում չի արվել։ Չի պահպանվել ժամկետները եւ 30 րոպե առաջ գրության պատասխան քննարկումից 30 րոպե առաջ գրության պատասխան ուղարկելը եւս անընդունելի է։ Խնդրում եմ ֆիքսեք եւ նախարին փոխանցեք։ Մի կողմում նախարարության 2 ներկայացուցիչներն են, մյուս կողմում ձիահի կենտրոնի մասնագետները։ 4-ն էլ ներկայացան որպես նախկին աշխատակիցներ։ Ազատման դիմում են գրել, նշելով, որ ստեղծված վիճակում անհնար է աշխատել։ Խոսում են նաև ճնշումների մասին։ Այս մի տարվա ընթացքում ծավալվող այն բոլոր իրադարձությունները, տարբեր ճնշումները եւ այս վերջի շրջանում կապված նաեւ ճնշումներ հասարակական կազմակերպությունների հետ, որ դրամաշնորհային ծրագրերի շրջանակում ձեր կենտրոնը չուզեք ընկե որոշ պայմանագրեր, այլ ճնշումներ կապված այլ հարցերի հետ, այդ ամենի չի արդյունքում դա ձևավորվել։ Մենք չենք ուզում այդ մեր հիմնավորված կանխատեսումների կարող պատասխանատուները լինենք մենք։ ՁԱՀ-ի կենտրոնի մասնագետները բացահայտում են, թե ինչ զրույց են ունեցել առողջապահության նախարարության պաշտոնյայի հետ, որին առաջարկել էին որոշում կայացնելուց առաջ խնդիրը քննարկել մասնագիտական հարթակում։ Ասած, ասեմ, այս էտապի վրա մասնագիտական կարծիք մեզ բացարձակ չի հետաքրքրում։ Մասնագիտական կարծիքը կհետաքրքրի միավորումից հետո։ Ասած, մենք ձեր հետ կխոսանք միացնելուց հետո։ Այսինքն հիմա են ասում։ Բառացի ասվել է, որ մենք ենք լիազոր մարմինը, մենք ենք որոշում ինչ հարմարի ենք գտնում եւ դուք ով եք, որ ձեր քարտիկը հաշվի առնենք։ Միավորման արդյունքում ինչ խնայողություններ են ստացվելու։ Իմքայլական պատգամավորը ստիպված էր հարցը կրկնել պնդելով, որ նախարարության ներկայացուցիչների պատասխանի մեջ պատասխան չի հնչում։ Փաստացի չկա որևէ վերլուծություն։ Խնդրում եմ ընդհանրապես ասեք, այն դասական տարբերակով, այո կամ ոչ, ձեր պատասխանից հասկացա, որ ոչ, շնորհակալություն։ Նախարարության աշխատակազմի ղեկավարը հայտարարեց, որ պահը հասունացել է։ Նա կրկնեց, որ ոչինչ չի փոխվելու կառավարումից ու հաշվապահությունից բացի։ ՁԱՀ-ի կենտրոնի ներկայացուցիչները հակառակն են պնդում՝ բուժումն ու խնամքը միավորմամբ չեն բարելավվի։ Որ մենք փորձում ենք կառավարումը դարձնել կենտրոնացված, բայց ծառայությունները ապա կենտրոնացված։ Ընդամենը ղեկավարությունը միավորվելու է, կառավարումը միավորվելու է, այո։ Հաշվապահությունը միավորվելու է։ Նախարարությունը պետքա ձեռք բերեր տեստ համակարգեր, որով ապահովումը դեղերի տրամադրումը հիվանդներին։ 8 ամիս կենտրոնը չուներ։ Մենք անհանգստացած ենք, ո՞նց է կազմակերպելու դեղերի շարունակական տրամադրումը դեցենտրալիզացիայի պարագայում։ Բացարձակապես այս պահին դեցենտրալիզացիայի մասին որևէ օղակում չենք քննարկել։ Նախարարության պաշտոնյաներին լսող որոշ պատգամավորներ հակասություններ նկատեցին նրանց հիմնավորումների մեջ։ Ծառայությունների ապա կենտրոնացման մասին խնդրում եմ, ես դա ձեզանից եմ լսել այսօր, ես չեմ լսել այդ արտահայտությունը ուրիշ տեղ։ Հիմա դուք ասում եք, որ դեցենտրալիզացիայի մասին խոսք լինել չի կարող, ինձ մոտ չի կպնում իրար, չեմ հասկանում, համ ես եք ասում, մի քիչ կոնկրետ ասեք, ես հասկանամ։ Ի վերջո ես էլ չստացա իմ հարցի պատասխանը։ Քննարկմանը հնչած բոլոր տվյալներն ու նույնիսկ վիճակագրությունն էր հակասական։ Հանձնաժողովի նախագահն առաջարկեց իրեն տրամադրել 2 կողմերի տվյալները։ Տարածքային առումով միավորվող կազմակերպությունները, միավորվող կառուցվածքները իրարից հեռու էին գտնվում,
ամբողջ կառավարումը տապալվեց այդ հիմնարկների Երևանում, Հայաստանում ունենք մի քանի փորձեր, փաստեր։ Պետք էր, կարծում եմ, գնահատումներ անել, հետո որոշում կայացնել, ոչ թե որոշում կայացնել եւ հետո ասել որոշման կիրառման արդյունքում կկատարենք գնահատում։ Հանձնաժողովն իր տեսակետն այս փուլում չի հրապարակում, դա կարվի, երբ իմի բերվեն բոլոր տվյալներն ու գնահատականները։ Իսկ երբ նախարարության աշխատակազմի ղեկավարը նաև մալարիայի կենտրոնը օրինակ բերեց, հարցադրումամբ թե դա ինչու փակվեց, քննարկման մասնակիցները հիշեցրեցին, որովհետև մալարիան վերացավ։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը դրատվական։